Այսօր նինոցմին դա է Սակրեբոլոյի նիստերի դահլիճում կայացավ լիագումար նիստը։ Նիստին ներկա էին գտնվում Սակրեբոլոյի պատգամավորները, շրջանի վարչության պետը, ֆինանսական ծառայության պետը, ինչպես նաև էկոնոմիկայի ծառայության պետն ու աշխատակազմը։ Նիստը բացեց Սակրեբոլոյի նախագահ Սմբատ Գյուրեղյանը։ 30-11-րդ ամիս 2015 թվական Սակրեբոլոյի հերթական նիստն է, օրակարգում ունենք 1 հարց։ Նինոս Մինդայի մունիցիպալիտետի 15 թվականի բյուջեի 9-րդ հաշվետվության կատարման լսման և գրանցման մասին։ Ուրեմն այսօր տեղի ունեցավ մունիցիպալիտետի Սակրեբոլոյի հերթական նիստը, օրակարգում 1 հարց կար։ Ուրեմն բյուջեի 9-րդ կատարողականի հաշվետվությունը, լսեցինք հաշվետվությունը, մինչ այդ 9-րդ կատարողականը նաև քննարկվել էր ֆրակցիաներում, հանձնաժողովներում, եւ բոլոր ֆրակցիաները, հանձնաժողովները իրենց իզրակացություն էին արել, ինչի հիման վրա այսօր լիագումար նիստում եւս որոշվեց, որ բյուջեի կատարողականը համարել բավարար 9-րդ։ Նու հիմնականում 9-րդ կատարողականի մեջ չկան այն աշխատանքները, որոնք նախատեսված են եղել, բայց 9-րդ ընթացքում չեն կատարվել, այդ բոլոր աշխատանքները ի վերջո տարեկան հաշվետվության մեջ արդեն արդացոլված կլինի, և այն ժամանակ մենք ավելի ստույգ կարող ենք պատկերացում կատարել տարեկան բյուջեի կատարողականի մասին, և բնականաբար քննարկումները ավելի լայնածավալ կլին տարեկան հաշվետվության ժամանակ, ու եզրակացությունները, առաջարկությունները և գնահատականը կդրվի, վերջնական գնահատականը բյուջեի տարեկան կատարողականի ժամանակ։ Օրակարգին ներկայացված էր 1 հարց, որը վերաբերվում էր Նինոց Մինդայի մունիցիպալիտետի 2015 թվականի բյուջեի 9-րդ կատարման, լսման և գնահատման մասին։ Այս ամենի մասին իր զեկույցում ներկայացրեց Գամգեոբայի ֆինանսական ծառայության պետ Սամվել Արզումանյանը։ Հարցումը ճերմակացնում է, որ շրջանի բյուջեի եկամտային մասը 2015 թվականի 9-րդ ընթացքում կատարվել է 68.1%-ով։ Պլանով նախատեսված 6.202.500 լարի փոխարեն 4.225.700 լարի։ Սեփական եկամուտը կատարվել է 112.1%-ով։ Պլանով նախատեսված 800.000 լարի փոխարեն 897.100 լարի։ Գույքը արդյոք կատարվել է 65.6%-ով, պլանով նախատեսված 625.000 լարի փոխարեն 410.000 լարի։ Ոչ հարգային եկամուտները կատարվել է 246.1%-ով, պլանով նախատեսված 155.000 լարի փոխարեն 381.500 լարի։ Ոչ ֆինանսական ակտիվների նվազեցումից առաջացած եկամուտները կատարվել է 528%-ով, 20.000 լարի փոխարեն 105.600 լարի։ Պետական բյուջեից ստացել ենք 3.328.600 լարի, պլանով նախատեսված 5.402.500 լարից։ Բյուջեի ծախսային մասում նախատեսված 7.878.800 լարից ֆինանսավորվել է 4.464.400 լարի։ Ավականու համար նախատեսված 509.300 լարից ֆինանսավորվել է 340.900 լարի։ Շրջանային վարչության համար նախատեսված 1.460.700 լարից ֆինանսավորվել է 989.700 լարի։ Պահեստային ֆոնդում նախատեսված 60.000 լարից ֆինանսավորվել է 39.400 լարի։ Նախահաշվարկային փաստաթղթերի համար նախատեսված 78.300 լարից ֆինանսավորվել է 45.700 լարի։ Շրջանային ծառայության համար նախատեսված 60.000 լարից ֆինանսավորվել է 37.500 լարի։ Ինֆրաստրուկտուրայի համար նախատեսված 4.228.100 լարից ֆինանսավորվել է 1.991.600 լարի այդ թվում։ Ճանապարհների շինարարության համար նախատեսված 1.945.100 լարից ֆինանսավորվել է 795.000 լարի։ Կամուրջների շինարարության համար նախատեսված 42.000 լարից ֆինանսավորվել է 26.500 լարի։ Գոյուղիների շինարարության համար նախատեսված 178.200 լարից ֆինանսավորվել է 106.200 լարի։ Ջրագծերի շինարարության համար նախատեսված 575.100 լարից ֆինանսավորվել է 185.600 լարի։ Կոմունալ-ձեռնարկության և գիշերային լուսավորության համար նախատեսված 117.300 լարից ֆինանսավորվել է
84,300 լարի։ Ինչպես ներկայացվեց նիստի ընթացքում 2015 թվականի 9 ամսվա կատարողական աշխատանքների արդյունքները այսպիսին էին. Բյուջեի եկամտային մասը կատարվել է 68.1%-ով, իսկ ծախսային մասը 56.7%-ով։ Ինչպես նշեց մունիցիպալիտետի վարչության պետ Գագիկ Կարսլյանը, այնինչ կատարվել է 9 ամիսների ընթացքում այսօր ներկայացվել է լիովին, իսկ 2015 թվականի կատարված աշխատանքների հաշվետվությունը կներկայացվի մինչև տարեվերջ։ Վերահսկողության բաժին կա, որը ծառը բաժնի ծառը պետ է Սոս Պեդոյանն է, այդ կարգի աշխատանքները դարվի գիրյուն վերա։ Որ կարգ։ Շինարական աշխատանքների, որակի և այլ համար։ Որպես կատարված աշխատանքի պետք է ասեմ, որ գերազանց է, դա ընդհանրապես այստեղ ընդունել չէ, կատարված աշխատանքի ներկայացնելն է, եւ դա ներկայացվել է, որը իր թվային տվյալներով իր աշխատանքով բոլորները համապատասխանում են այսօրվա պահանջներին, բացարձակապես ոչ մի բան չկա, վերջնական ներկայացումը, ասենք, մենք կիրականացնենք տարեվերջին, եւ այնտեղ բոլոր փաստաթղթերով, թվերով ցույց կտերվի, թե ինչ կանով և ինչպես է կատարվել, այնպես որ մեր աշխատանքները և մեր ասենք կատարումները բոլորն էլ իրենց չափանիշներին համապատասխանում են, այնպես որ ոչ մի տարօրինակություն չկա դա աշխատանքների մեջ։ Քանի որ այս նիստը նախատեսված էր միայն լսման ու գնահատման համար, ապա Սակրեբուլոյի նախագահը իր խոսքում նշեց, որ Գամգեոբայի կողմից ներկայացված հաշվետվությունը գնահատում ենք բավարար։ Ճիշտ է, կային հարցեր, որոնց շուտ եղան քննարկումներ, բայց ընդհանուր արդյունքները բավարար են։ Ուրեմն նախասեմ, որ սա հաշվետվությունը գնահատականի համար, ոչ թե ընդունել չեմ ընդունելու, այն ամսվա կատարողականը։ Պարզապես մենք հանձնաժողովների ֆրակցիաների հետ միասին վերլուծության ենթարկեցինք և եկանք այն եզրակացության, որ հաշվետվության պետք է գնահատական տրվի ու տրվեց էլ։ Պարզապես ասեմ, որ որոշ տարաձայնություններ եղել է, ուրեմն որոշ կառույցների հանդեպ, օրինակ ասենք 45% ենթակառուցվածքների շինարարությունը արված է ու որոշ շինարարություններ ընդունված է, արդյոք այդ շինարարությունները ով է ընդունել և կոնկրետ հանձնարարվեց Գանգեոբայի ծառայության, որպեսզի 12 ամսվա կատարողականի մեջ անպայման հաշվետվություն տրվի տվյալ աշխատանքների մասին, ինչ ուրեմն շինարարությունները արվել և ինչպես է ընդունվել այդ աշխատանքները։ Իսկ ընդհանուր առմամբ հիմնականում աշխատավարձի ֆոնդն է, իրավաբանական անձանց ուրեմն ծախսերն է և այլն, որը աշկի զարնող թվեր է, որոնք մեր համար արդեն պարզ է, հայտնի է ինչի մասին է։ Իսկ ընդհանուր առմամբ ես գոհ եմ, ինչու, որովհետև ասեցի, որ պետք է կոնկրետ գնահատական տրվի այդ ուրեմն 9 ամսվա կատարողականի մասին, այնպես որ մեզ բավարարում է։ Սակրեբուլոյի նիստի օրակարգին դրված հարցը ներկա պատգամավորների քվեարկման մեծամասնության արդյունքում նիստը համարվեց կայացած։